Pedro Zarokyan, խնդրեմ։ Ես կարծացի Max Med-ի տվյալները, երկու կարևոր հարցեր չեք հանդրադարձել։ Առաջինը, ով է Max Med-ը, այս բաժնետերը ով է, որտեղից իրան մեկ է։ Մեկ է 2 միլիարդ դրամ, որ ներդրում անի։ Կարող է ասենք նախկին նախարար ուղղվազակի է, թե հալակրտիկով է աշխատել, դա պիտի իմանա ով է այս մարդը։ Երկրորդը, երբ որ ներդրումը լինի, ինչպես է գները անդրադառնալու հիվանդների վրա, քաղաքացիների վրա, այսինքն ինչ թանկացումա լինելու, ինչ քանակի, ինչ տոկոսերի թանկացումա լինելու։ Մերսի։ Շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ ասել, որ անկախ ձեր հարցից, թե ովքեր են կանգնած, կարող եմ փաստել, որ 14 թվականից հավատարմագրային կառավարման ընթացքում, ինչպես որ նշեցի, բավականին արդյունավետ կառավարվել է կենտրոնը, բազմապրոֆիլ հիվանդանոց է դարել այսօր քաղաքում մրցունակ, Երևան քաղաքում, և չի նախատեսվում ոչ մի տեսակ գների թանկացում, որտեղ մրցունակությունը այսօր շատ բարձր է։ Ներդրումների հաշվին ուղղակի կարող է մի տեղում մեկ քաղաքացի նույն տեղում ստանալ տարբեր տեսակի բժշկական ծառայություններ, ոչ մի թանկացում չի ակնկալվում։ Խնդրեմ, պարոն Զարոբյան, արձագանք։ Հա, փաստորեն, հիմա կասկածները ավելի են շատանում, որտեղ չանդրադարձեցիք մարդ ով է ներդրողանողը։ Վերջը ստացիոնը մի երկու ամիս հետո գալու եք, բռնականձելու եք իր ունեցածը, ասեք թանանչի ա եղել։ Հիմա բանից մեզ ասեք, ով է այս մարդը, որ երկու-երեք ամիս առաջ, հետո փաստի առաջ չհայտնվեք։ Ով է այս ներդրողը։ Max Med ՍՊ-ն, պարոն Զարոբյան։ Ո՞նց բաժետեր ունի, չէ՞, այդ է ՍՊ-ի ովը, տերը ովը, մարդը, գազանը ովը։ Պարոն Զարոբյան, կարող եք բացել նայել ռեգիստրը ովքեր են։ Չկա։ Ռեգիստրում չկա, գրած չի կարող պատել։ Չկա։ Ռեգիստրում բացեք գրածը, բաժետերն ովա հետաքրվեք։ Հիմա ես բացեմ ձեզ, դուք դեպքը Չէ, ես իմ իրավասության մեջ չի մտնում, բացել տեսնել ով է։ Ես տեսնում եմ իմ ներդրումները, տեսնում եմ 14 թվականից իր գործունեությունը, գնահատականը տրվում է իր տված գործունեությամբ, առանց ներդրումներով, աշխատավարձերի բարձրացումով, որակյալ ծառայություններ մատուցելով, ինչպես նաև լրացուցիչ ներդրումներ անելով։ Լրացուցիչ ներդրումները անպայման չի, որ բարձրանա որևէ ծառայության տեսակ։ Եթե ասենք գնվի որևէ նորագույն տեխնոլոգիայով մատուցվող ծառայության ապարատ, դա չի նշանակում, որ գինը պետք է բարձրանա։ Դա նորից եմ կրկնում, մի վայրում քաղաքացիների տարբեր տեսակի ծառայությունների ավելացում է։